Բարև ձեզի, Համշենի մշակույթի սիրահարներ, ձեր առաջը տրված է գիրքը, որը կոչվի գու Համշենի հոգին, душа համշեցեց նիստուգացին, ադատնուն եւ սովորություննուն։ Գրքի առաջին մասը նկարագրված է ամբողջովին համշենցի փայտաշեն կառույցները, ինչպես ժամանակին տուն շնենիգու, գորոպ շնենիգու, մաղազու, շուշնիկ, մանրամասնորեն, ամենամեկ նկարին դիմաց, ամենամեկ տոնը դիմաց, ալայ գրված է։ Այս գրքին մեջը նաև ժողոված են համշենցու տնային և արդի գործիքնին։ Բելը, մոնգաղը, մաշն, ագիշը, սոնդերկը, խնոցին, էշու գյուգումնին։ Գրքի մեկ մասը ամբողջովին հատկացված է համշեցեց խոհանոցին, թե ավելը մեր մոմերը ինչ տեսակ ուտելիքներ շինեին։ Այստեղ մոտավորապես մեկտեղված է և սումը մոռցված ուտելիքնի, ալայ մանրամասը ամենամեկ ուտելիքը գրված է ինչպես շինեին։ Այս գրքին մեծ մասը նվիրված է համշեցու հարսանիքին։ Դե ավելը ինչ տեսակ հարսանիք գնեն, հեն ձիով գեշտայնը, հեն պաշխիշի ժամանակը, քեմենչով, դավուլ զուռնով գեշտայնը, ընջախ հայտնեց դոն առաջը մեծ բար խաղայնը գու։ Ժամանակը, երբ որ շատ մեծ կուրախ գլել, վրայ գլել չէր, դղակը մեկտեղ են եկու խաղային եկու կուշկուրակ, բիջիկնին շինեն եկու մեկ չուջելը մը, կուկլիկ մը, դնադուն գեշտայնը, երգ կասեն, ում դոնը մոտը մոտ գնայնը, երգ կասեինը։ Կուշկուրակը եկած է, ծի դոն առաջը գոյնած է։ Սև հավան հավգիտ կուզե, կարմիր գովեն եղ կուզե։ Այս գրքին մեջ նաև մանրամասնորեն գրված է, երբ որ մարդը այս աշխարհը թողու գեշտա, մահվան ամբողջ արարողությունը, ինչ կնենը, մեռած օրը, ինչքան բեյնը, ինչ ուտելիքնի գուդեյնը։ Գրված է նաև համշեցիներ, թե իր մեր բաբեր այն ժամանակ որ ճայելնին, ինչ տեսակ նվագային գործիքներ ունենը, ղավալ գեր, զուռնա գեր, դավուլ գեր, թուլում գեր, քեմենչե գեր։ Գրքի մեծամասնությունը նվիրված է համշեցի այն մարդկացը, վեն որ ունինքը անգիր կրենը, մենք ունինքը հն աշուղ Արտավազ, որ 1982 թվին Երևանը Եփրի փառատոնին արժանացավ աշուղի կոչումը։ Այստեղ գնեց անգինինին, երգեինին, համշենցեց, համշենի բարբառով։ Այստեղ մենք համշենցիկս ունենք ունայքը մեկը փայտաշեն վարպետն որ, Մուսելին Վարդան որ, մեկ փեդեն չախույով ռոնց մեխ ու ռոնց կլե շներգու համշենական տունը, այն համշենական տունը իրար օղակներով միացած են, ոչ կլե կա, ոչ մեխ կա։ Այս մուն հիանալի մենք մարտունայքը։ Այստեղ նկարագրված է նաև համշեցիների նկարիչն ու գործերը։ Ցավոք սրտի համշենական շատ խաղեր չին էլ խաղալ, էլ սումը խաղ հաշվին որ ականց մեռած են, չի խաղալ։ Իսկ մենք այս գրքի մեջ վերականգնած ունենք մոտավորապես էլ սումը հատ, Արտուրմա, Ստամբուլ թախտասի, տնակ, չելիկ, չետ, վերջին ուժը ներկա ժամանակս էլ չին խաղալ։ 5 դաշ խաղանուք 5 քար բուլգնեն։ Կրքի հետաքրության մեկ մասն է, որ այստեղ մեկտեղված են 400-500 բառ, թե վեր բառը հոմշեներեն վեր բառը կամ վեր անունը ինչ նշանակյակ ու, օրինակ, գյուգումը ինչ բան է, սոնդերկը ինչ բան է, մոտարապես ըլայ նշված է։ Այս գիրքը ձեռք բերուշ համար դիմեք պիտի իմ սայթերին, սայթին։ Ունիմ եւ Однокласснիկ, եւ Facebook, եւ Կոնտակտ, եւ WhatsApp։